Մամա ջան, հաջող։ Իթամ կամ վերցեն։ Հա, վերս։ Դե գնա։ Ռազմիկ, գնացի։ Գալիս եմ։ Ուրիշն եմ չեմ հասցնի։ Ժամը 8-ին պետք է Էջմիածին ելնեմ։ Στρίψτε αριστερά. Հիմա Στη որ իթամ, συνέχεια, ոյ, 8-ին στρίψτε Էջմիածին։ δεξιά. Իշքամ գալիս եմ, ես շունը դիմավորում աստե։ Եկանք Սուրբ Քաղաք Էջմիածին, բժշկի կլինիկան։ Նայեք, պարտադիր, պարտաճանաչ սպասում է։ Հո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև։ Ոնց ես, ախպեր։ Լավ, դու։ Ճանապարհի։ Էդգար, Էդգարն ասես գալիս եմ քեզ տենալ, հեսա դե։ Բա դու դա, բա ես Էդգարին կարոտել եմ։ Արվեստագետ մարդ։ Ինքան ենք Արա, ուր է այս տղեն։ Արա, Արա, շատ լավն է։ Ձեռին նայ, ձեռը տենա։ Աստված բալիկիդ պայ։ Բազմազավակ հայր։ Բազմազավակ հայր։ Ես ինձ իրար Իմ հետևորդներս, Փաշային եմ զգում։ իմ հետևորդներս գոհ են քեզանից, ապրես, ապրես։ Շշուկներ ա գալի տենց։ Հա, ես էլ դրանից բոլորից։ Ոնց է մեր քուրիկը, որ իմպլանտները դրեցինք։ Լավ է, Մարիամը։ հա, լավ է, լավ։ Հա, օքեյ։ Լավ է, դե լավ պիտի լինի, ոնց պիտի լինի։ Ինչև տենանք երբ ա գալի։ Չաղացել ես ատամներդ գցել։ Հա, բա, տենանք, Հա, չէ։ տենանք, չէ։ Ուտելիքը տեղնալու չանում ես։ Լավ, տենանք ինչ ենք անում։ Սկսենք։ Բժիշկ ջան, անկի առաջ։ Ինչ, տար ինձ, ցույց տուր ներքևն ինչ ես անում։ Ներքևն ինչ, Մի քիչ կահավորել ենք դե։ ինչ առաջխաղացումներ կա, մինչև մեր հերթը գա։ Ես բժշկի մեր բանը, ասել Սպաս- էս հա, էս սպաս մի ասրա։ Էս մի հարկը տուր ինձ, ասենց ինչ որ էլի սեղաններ բաներ առնելու, դե մենք ստեղ գործ չունենք։ Մեգա կլինիկ կանանց համար։ Դետալային բաներ ա մնացել, դե։ Մերի, բժշկուհի Մերի։ Մենք կարանք մտնենք, օրես ինչ սիրուն ասել աստե։ Ինչ կուլտուրական տեղ ա։ Դե լավ, լավ է, առողջ միջավայր ա։ Հա, չէ։ Էս ոչ ցանկալի մազերի հեռացում։ Չէ, վերջ, արդեն համարյա վերջանում է, հա։ Ժամանակ չկա, չէ՞, կարող։ Վերջին շտրիխներին ենք հասել։ Օ, Օ, կամերայով եմ եկել, բա, ինչ է։ վերջին շտրիխներին։ Ստեղ բանա, հանգստանում եք, կոֆե, չայ։ Կամերա մի քիչ ինձ խառնաշփոթ արա վերջ։ Այստեղ կլիենտներն իրավունք ունեն մտնեն, չայ խմեն։ Իմ կլիենտները։ Բայց դուք Հա, քոնը չունեն։ Ոչ չունեն։ Այն որ սենց ռելաքս ինչ որ բան ենք անում, հրավիրում ենք սուրճի։ Նստում եք, Անա։ Դի մեր կոֆեների, Դրել է։ խոսում եք։ դի մեր կոֆեների քուրիկ։ Մեր ջան, գործերիդ հաջողություն։ Շնորհակալություն։ Բայց լավ ա ստե, էլի ստե հարմար ա, թե չէ մեկը տնդե, մեկը ստե, բան, հեռու է։ Հաջորդ անգամ որ գաս, ավելի սիրուն կլինի։ Հաջորդ անգամ կգանք սուրճ խմելու։ Անուն ասենք, երբ ուզում գալիս են, Դե չգիտեմ։ նկատել եմ մի շաբաթից, հա։ Ուրեմն իմը գիտես ոնց ա, ժողովուրդ, որ ինձի շուտ դնել եմ տվել։ Հիմա պետք է այս բան լավության կարգով կարող է հանեք, չէ, ոնց հասկացա, տակը լցնել վրան, չգիտեմ ինչ, որ լինդերս լավանում ա, ես բժիշկ եմ դարձել արդեն ամենակիչը։ Հենց քանի եկա Հայաստան, դուք պիտի քանդեք, հանեք տեղը, չգիտեմ ինչ տնեք։ Չէ, Այտենց, ամեն իրար տենում ենք, էլի սենց լավ ա։ Հա, ամեն գարուց հա, դե շինած ատամներն էլ չլինի, մենք ամեն գարուց։ Ամեն գարուց մենք տենում ենք։ Բայց ոնց որ մայիսի 16-ին ինձ թվում է տենց ինչ-որ մի բան կանենք։ Էդգարի ծնունդին։ Մայիսի 16-ին բուժում ենք։ Բայց ասել է ուզում ա գա, ոչ մեկի հետ տենց հատուկ հրավեր չկա։ Բերեք ես կոմպյուտերով շուխուր անեմ, Հա, չէ։ այդ ով ուզում ա գա, Ով ուզում ա գա, տենա Կարող է պարտիա։ ես կան ինքը դեր։ Տեխնո պարտիա դառնալու Էդգարի։ Էդգարի ծնունդը արվեստագետ տղա է։ Շատ-շատ մի հատ վրցին տա ամեն մեկից տեղն ասի դե նկարեք։ Նկարեք, արվեստանոցը So- չտեսել, չէ՞ թազեն։ Սարքում ա, էլի, դրանք ինչ ասա։ Արվեստանոց է սարքում։ Մենակ ես եկել։ Այո, Թե լուսնյակի։ չէ, մենակ ես ա։ Բա, այսինքն ուր ա լուսնյակ, եկել ա վերելն են թողել լուսնյակի։ Դե չէ, կարող է բան։ Կարող ենք թողենք Երևանում։ հայրական օջախ։ Բայց Հայաստանում չի լուսնյակ։ Այդ է բանը։ Չի եկել։ Մենակ եկա։ Համ ձեզ տենամ, համ էլ Վագի հետ գնանք, եթե ստացվի։ Ջրի ճամփա ես դարձրել։ Ջրի է, ցանկացողի համար ջրի է։ Այն անգամ որ տարած լիներ ինձ հետը, Ահա, այս հիմա անգամ կբերեր։ Հա, չէ, դե Հիմա չէ, մի քիչ տաքանավորել, արեք Սերամը։ Բայց քո հետ, դու կգաս մեզ կտանես։ Ախպեր, մենք Մենք չենք կարող գնալ։ Չէ, Չէ, իր հետ հետաքրքիր ա, նենց հավես։ Ես իր հետ գնում եմ բանով, ինտերնետով։ Նկարվելով, բանը, Բրատիսլավայով, չգիտեմ, Լառնակայով, բանը, ասես կետ ա։ Հավես բան ա, էլի, տրանզիտ ա, միանգամից չի գնում։ Բա հետևորդները։ Թե չէ, որ Աշոտի խելքին գար, Ամերիկա ես հետա։ Հա։ Հա, Երկա, մի 15 ժամ թռցնից դե, Ամերիկա, հա։ մի 5 ժամ թռցնին դե։ Բայց հավատամ ես։ Եվրոպա եմ ուզում, ես իրեն ասել եմ, մենակ ծով։ Ծով ես ուզում։ Արա, տար Սևանի մի ուրիշ կողմի վրա։ Էս այն կողմից, կամարը կողմից։ Սևանը Մարտունեցի կամարա մենակ ծով։ Չէ, մենակ ծով։ Էսի կտրես կհանես այդ Մարտունեցի։ Քյավառցիք են ասում։ Կգնանք Նա, Հունաստան։ ես որ երթում էի Հունաստան, բոլորը երևի ինձ թվում, բա, շատ է, ոչ թե ով գնացել է, շատ սաղ ծովի համար է, տենց ծով, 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 սկզբից շատ էի ուզում, շատ էի ուզում, շատ էի ուզում, երթում էի, երթում էի, երթում էի, հիմա տարեկան մի անգամ, Հա։ երկուս։ Այդպես է։ Էն է որ պետք է լինի, մարդ լինի, պետք է տարվի, հետո երթանք։ Թե չէ, Հա, 6 ամսում Ամերիկա էլ չէ, այդ օվկիանոս ախպեր։ Հա, իրոք մարդ կա, ապրում է Ամերիկա, օվկիանոս։ Դե օվկիանոս տենց չի որ հեշտ է լողանալը կամ չգիտեմ, վեշնի ալիք կա կամ շատ կամ վտանգավոր է կամ չգիտեմ։ Չէ, որ չեն Իսկ մեր մոտի ծովը շատ լավն է, ուղղակի բանա որ մոտիկ է անընդհատ հավես դա փախնում, ասում ես դա վաղը գնամ, դա հեսա մյուս շաբաթ բան, ցենց Ինձ թվում է, ես որ ապրեմ, ես ջուր այնքան եմ սիրում, չեմ պատկերացնում, որ ասեմ վաղը գնամ։ Բայց շատ մարդիկ կան, տենց էլ իրանք սիրում են, տենց էլ ամեն անգամ, ամեն օր։ Սիրողներ շատ կան։ Որ կարող ես ապրել։ Ես ասում եմ, մենք Գյարդենցի լինելով, սաղ կյանքներս 2-3 անգամ տաճարը հազիվ հեթում են էլի։ Շատ մարդ կա երևի իսկի չի էլ հեթում։ Որտեղ մոտիկ է, ասում են, լավ, հեսա գիտամ Դե շենցիներ կան, որ տարով եկեղեցի կարող է չեթան։ Հա։ Իրանց տան մոտիկ կարող մի հատ մատուռ եթան, բայց հեսա գիտանք էլի մյուս անգամ մի շաբաթ։ Ոնց է մտածում։ Լավ, պետք է մամային էլ բերեի, մի հատ մամային էլ նայեի, բայց թե ինչի Ես չբերի։ տեսա, որ մորքուրը հիվանդ է, ճիշտն ասած, բայց չլսեցի Ոնց ինչ եղել։ ընկել է։ Ինչ ա եղել։ Տատին ասում է, Ճնշում էլի ոնց որ իջել էր, ընկել էր մորքուրս գիշերը, բայց լավ է որ ձեռը կպել է մի հատ բաժակի, բաժակն ընկել կոտրվել է, այդպես քնից զարթնել են, իմացել են որ ընկած է։ Հա։ Այդպես։ Ասում եմ, բանը հենց նենց ոչ մի բան չի լինում։ Հա, ես էի, ոնց է դե ուզում ասել։ Եկավ արվեստագետը։ Այս ինչ լուսավոր է։ Արվեստագետ ախպեր։ Էլի տանենք մեր մոտ։ Վայ, ես քո ցավը տանեմ, քո մար եմ եկել, գիտես։ Ինչպես Ցավը տանեմ։ Ես գիտեի ամսի 16-ին որ մեծ առիթ կա, եկել եմ, մեռնեմ ջան։ Արդեն գիտես։ Մենք գիտեինք որ դու պետք է գաս, քո համար սուրճ ենք դրել, իմ ախպեր։ Ես հուսով եմ որ դու կգաս Հունաստան, ինձ նկար կբերես մեր տան համար։ Հարց չկա։ Որ մի հատ ստորագրությունով բան էլի նորմալ։ Ճիշտ ֆրազ ասացիր։ Որ գաս։ Որ գաս, թե ստորագրությունը։ Ապա երեկ էլ բանն էր, Հակոբ ասում էր, ոչ մի հատ արի Կիպրոս։ Արի Կիպրոս, Կիպրոսը բանը կողի մայլեն է, որտեղ արի Կիպրոս։ Մի հատ այս Չէ, կողմեն է։ դու պետք է գաս, նկարը բերես, կախենք պատին, որ հեսա շուտով, Քեզ տանի Կիպրոս։ որ հեսա շուտով դառնաս դու բանը թանգանոց արվեստագետ, մենք ծախենք։ Չէ, չէ։ Աշոտ, Արաբիկա։ ծախենք այդ նկարը։ Չէ։ Արաբիկա չէ, ռոյալ է։ Ծախենք այդ նկարը, ավտոբան առնենք մեծ, թափով բաներ։ Դու ծախ այդքան պատվիշիկ ունես։ Ծախենք, երբ ես ցուցահանդես անում, կան քաղաքը, ցուցահանդեսի։ Արի, ընկել ոնց ես տայում։ Դե մենակ ես արել, ինձ չես ասել։ Առաջարկվեց հեսա դաչեն սկսի նորմալ գործել, այն որ քո Կոնֆետ քաղցր մի կեր, ատամների հետ վնաս է։ Բժիշկն ասել։ Այն որ քո արվեստանոցը լիքը լինի, այդ ցիկնիկները դրած լինի, այդ տենց Ա։ ինձ տիպիկ Արվեստանոցը արդեն համարյա պատրաստ է։ Ովքեր այդ բնակավարից են, խնդրում եմ, եթանք էտյուդն ինչ են այն բանն է։ Էտյուդնիկ։ Ճիշտ եմ ասում։ Հա։ Այն որ դնում ես վրա նկարում ես։ Ապրես։ Էդ վերցնում ենք, էդ մենք նստում ենք ընդ, ես Գետի ափին։ Բայց որ գետի ափին է թե էտյուդնիկը, բայց աշտը մոլբերտը։ ոչ մեր գաճը։ Դա մեր մասն է, դա քո մասն է։ Դա մեր տաղանդավոր որ մենք բառերից մի երկու Հա, բերան ասենք չի ոնց մնա։ որ ես ասեմ, բան, դեպիգմենտացիա։ Ամի լավ է, մարդը որ ատամից քեզի բան մանասի չի մանաս։ Լավ է։ Դες արեք մենք էլ։ Որն է, մի հատ իմպլանտ ունեմ։ Մեր մոտ կարոնկա դրել։ Երբ է դրած դա։ Որ եմ, որ մարտով, այս 5 ամիս անց, 7 եկա, նորմալ չէ 5 ամիս։ Բայց պիտի վինտավոր արվի էդի։ Տես, էդ է ծնունդիդ նվեր։ Էլ ինչ ես ուզում։ Սաղ կպտում է։ Ես կարող ինքը չի անում, խես նվերը բրտում իրա վրա։ Հա չէ, ես մոտ աչուկով կարող եմ։ Հարմար է ծնունդի նվեր, դե ավելի թանկ նվեր ես ուզում առնես։ Անջի։ Մենք իրար նվեր ենք եղել։ Այ էլի, դու էլի ինչ նվեր մվեր։ Այ դու կոտը ևս բաց։ Մենք գանք բիտոն կթափենք հեսա։ Ցեխ, մեղ, ընդ ինչ կա, գործ մործ չկա։ Լիքը, հենց հիմա գործ են անում։ Եկել է, հեսա բռնենք տանք։ Այդ լախներն են անում։ Որ 16-ին հասցնեն խորոված։ Ա, բա, խորոված անոց։ Լավ, մի հատ կոֆե խմենք։ 16-ին ծնունդն է դայի։ Եկել ենք ատամները նայենք, կոֆե ենք խմում։ Հիմա գալու ես ծնունդից։ Ախպեր, չէ, Ահա ջան, ճիշտ ասած չէ որոշել ծնունդ անել, ասես այս տարի մի չեք անում, այո։ Դու որ եկել ես, Այո։ Ես քո ծնունդին քեզ 16-ին երաժիշտներ իր տեղ են հրավիրել։ Ահա, Ասում մենք- կարող է թանկ երաժիշտների եկալ եք, սաղին է թանկ այնտեղ։ Ասում եմ Հարգելի ճիշտ ասած, Գարս ջան, դե լավ տեղ գիտեմ ապեր, եթե հարմար է, բժնի։ Հա, հարմար է։ Հետո տես Հարմար է, ինչ տեղ պարտիա դառնում։ Դու որոշել էիր ոչ մեկի չասել, բայց համոս սա հետևորդներին ասել է որ Դու շուտ արա Հիմա դու ծնունդը։ գնալու ես։ Լսի Տղայք կոնցերտ։ փագի։ Պրոստը բասենը ջուր չկդնի, չթռնի։ Դա մի շուտ ա։ Ոչինչ։ Դե գնացինք ժողովուրդ ջան։ Գնացինք դեպի Էրեբունի։ Մամայիս։ Գնանք մամայիս եկալենք ու գնանք տուն։ Ամեն ինչ նորմալ է։ Բժիշկները օքեյ տվեցին։ Մի հատ էլ տենց կոնսուլտացիա ամսի 14-15-ին կանենք ու լրիվ օքեյ է։ Դե հիմա դեպի Էրեբունի։ Թողնենք Սուրբ Էջմիածինը ու գնանք Էրեբունի։ Էս էլ կենտրոնը Էջմիածնի։ Սամոլյոտ է իջնում։ Երեկոյան Էջմիածին։ 9:04 րոպե։ Արարատ խմորեղենների խանութ։ Այս անգամ չմտանք, մյուս անգամ կմտնենք։ Դե եկանք հասանք Լիլոյենց։ Հեսա մտնենք մի հատ բարև պալուս։ Մամային եկալ եմ, ելնենք տուն։ Вообще, բայց դու պիտի խփել մի քիչ։ Դա մոտ իր։ Չէ, տուզ արի, խաչ տուզ արի, սրի տուզ, հա։ Մենակ մնաց վարը տուզ արի։ Կռվել ես, Էրմի։ Ահա, մամաս նեղ է։ Հա։ Մամաս նեղ է, նայ ոնց է կռվում։ Ոնց էլի ես ոնց եմ կռի։ Իա։ Մամաս է կռում, դե գնա։ Ինչ է, 200 կոնֆետու։ Մամա, Արի, արի, լավ։ Պրծոր։ Ձեռը խաչի յոթ, հա։ Էդ չունես։ Կռվար։ Բա որ ասում եմ մամաս կռի։ 2-1։ 3-1։ Ուր ես մեկալի կռի է։ Էլ ուր է։ Բա երեք հատ էլ մեկալ մի հատ շուտը։ Ես էլ ասեմ, այլ ուր են։ Ան դու ես բան կարգին կբաժնես։ Ինչ կա, Ռազմիկ, լավ եք։ Ոչինչ։ Ահա, դե մենամ ինչ անում ստեղ, տունը քանդեց։ Ես ռուսական սալատ որից ես սարքի։ Ինչ է։ Ես Առլովի կլի դու։ Ինչ է։ Խալազենքի դուռը փակում են լիդո։ Չէ, Առլովի չի, նոր փակ, նոր գիտեմ լավ։ Փակի որ տունը ցուրտ չլինի։ Առլովի չի, ծաղես տնտողները։ Սա սարքի դա ծաղում։ Մի թեթև անձրև ա եկել ոնց որ դե։ Եկավ մեր, չեկավ։ Ես ուրեմն Էջմիածին չի եկել փաստորեն։ Հա, չի եկել։ Ա ինչ ա խոսում, չի եկել Էջմիածին вообще։ Շռած, գվգփած։ Կարող է եկել է ես ներսն եմ իրեն։ Չէ, այմա չի եկել։ Հնարավոր է եկած չլիներ, հնարավոր է։ Չէ, ոնց որ։ Հայաստանը ինչքան մեծ է։ Մի մասը անձրև գալիս է, մի մաս չի գալի։ Հետո էլ ասում են մեր երկիրը փուչուր է։ Ասել է։ Մամա, ձեռը սա բանա, ղարա ու խաչը։ Բա ինչ կա։ Ինը։ Բա, սա ղոզ է, մամա, ձեռը։ Երկուսի երեք։ Բա։ Մաքուր օդ։ Մաքուր օդ է, Ռազմիկ։ Տելևիշկեն, ոնց ա երևում։ Մեկ-մեկ են սիրուն գույներ առնում, հա։ Հիմա էլ ա տեն սիրուն գնա, իրա բաներ։ Կանաչ, կապույտ, դեղին, խառը։ Ա, փոխում ա ինքը անդադ։ Ես ասում եմ, ինչ-որ մեկի ծնունդ ա, մեծ մոմ են վառել։ Կարող է։ Հիշնեմ, ես հիշնեմ իմ Դե գնացինք, լավ, բարի գիշեր։ Եկանք, հասանք տուն, բոնուս մի հատ էլ տղա ենք բերել։ Տղա ենք ստացել, թարմ։ Կատը, էսի պահի դու, կատը։ Էնի թող, էնի թող, ես կպահեմ։ Ինչ վերցա։ Այդ կատը, կատը։ Էս շորերը մնացել չեն։ Թողնա։ Բարի լուսավոր։ Բարի լուսավոր։ Բարև, բարև, բարև բոլորին։ Մամայիս թողեցինք տունը, հագետ իջնենք քաղաք։ Դոկումենտացիոն գործը։ Մոստի վրա պատկա չկա։ Շինարարական աշխատանքներ։ Մնայուն բեմ է, ակտիվ է սարքում։ Այս բեմը երիտասարդների օրը որ կա, դրա համար է։ Կարող է պարադը որ պետք է լինի դրա համար։ Չէ, չէ։ Պարկինգ եք ման գալի, հա։ Գալիս է Երևան, երբ գայր այստեղ այն տեղ կա, լիք, երթա, պարկոշիկները մոտ հիմա ծանոթ պարկոշիկ ունենաս։ Հիմա սկիեծանիվի տեղ չկա։ Վերջը մեր ավտոն կայացրեցինք պարկինգը։ Մի ժամ կռուկ տալուց հետո։ Приятная погода. Այս վիզաների կենտրոնն է։ Վիզաների կենտրոնում ցանկացած աշխատող, այն ով որ դուռն է բացում փակում, ամեն մեկը մի պետության դեսպան է։ Հայ ժողովուրդը այնց փախնող էլ չէ, որ այս երկրից փախնի, այդ հա վայ բան բռնենք չթողենք։ Ուղղակի ուզում ես հարց տաս մի ինչ-որ թեմայով, պարտադիր գնա, գրանցվի, մեյլով գրի, չգիտեմ ինչ արա, զանգում է, զանգերին չի պատասխանում։ Որ հարցնես, ասես, էս ինչ բանը կարելի է, թե էս ինչ բանը չի կարելի, ասենք։ Կարա լինի, թե չի կարա լինի, թե չի կարա լինի։ Վիզա ստանալու համար պետք է ինչ-որ մի բան մի հատ հարց տաս, որ իրանք պատասխանեն հա թե չէ։ Պետք է 4-5 օր մեյլով գրառումներ անես, որ հետո քեզ պատասխանեն հա թե չէ։ Իտո չեմ հավատում, որ կպատասխանեն։ Դրա համար Հայաստանի Հանրապետությունը դառնում է առանց վիզայի եւ այդ ներսի գտնվող բոլոր դեսպանները դառնում են անգործ։ Ու վերջ։ Իրոք մի քիչ բան է, էլի նենց հարցեր պետք է տաս, պատասխան ստանաս։ Դրա համար պետք է հերթագրվես։ Օրեր անցնի, նոր հետո հարցներն ասեն, այդ հարցով մեզ մի դիմեք, վсё։ Այդ կարելի էր ասել անմիջապես, էլի։ Դրա համար առանց վիզայի հայերի համար անմիջապես։ Հոп, գնաց, ես այդ համ տուն, հետո կերևա։ Մի օր ժողովուրդ պետք է գամ, այնտեղ մի հատ բանջարեղենի խանութ կա։ Սան Ջոզից անցնենք, ձենը չի թող։ Պտուղ բանջարեղենի խանութ է այստեղ։ Ոնց որ կոչվում է Մանդարին Մարկետ։ Մի օր պիտի գամ տենամ իստեղ։ Այնքան սիրուն ա, դասից 100 անգամ անցել եմ, չեմ մտել։ Մի օր պետք է գամ տենամ։ Տենանք մաման բան ուզում ա սուպերմարկետից։ Տանենք։ Բալուս, բալուս, Ջորջ ջան, բարև բոլորին։ Իսկ մենք գնացինք Էջմիածին։ Այսօր ամսի, օ, ամսի քանիսն է։ Ամսի 14-ը։ Ամսի 14-ն է։ Օր արևոտ, ավեսին եղանակ է։ Գնանք Էջմիածին։ Մոտ տենանք որ ժամն ենք հետ գալի։ Այս մեր Եղվարդի խճուղին բուրըն աշխատանքներ ա կատարում։ Ոնց որ բանի կանալիզացիայի տրուբեկ են փոխում, ինչ է։ Սիրունացել արդեն ճանապարհները։ Через 600 метров. Դեպի Դավթաշենի մոտ ընթացող ավտոները Держитесь двух левых полос. ինչքան շատ են, քաղաք մտնողները շատ են։ Ճեղքենք 16 կվարտալը ու անցնենք առաջ։ Հետո թեքվում ենք աջ, մոստի տարկով, հետո ենք Աղաբաբյան, այս սիրուն շենքերի մոտով, Դեֆանսով, դեպի Փարաքար։ Սենց մեզ դիմավորում է Մասիս սարը։ Հեռվում։ Ոնց տալիս թեքվում ենք Դեֆանսով, նայեք Երևան մտնող, կենտրոն մտնող ավելի շուտ, ինչքան շատ ավտո է մտնում։ Եթե մի հատ տրամվայ աշխատեր խաչփակ, մի գլխից մյուս գլուխը, այն մյուս գլխից այն մյուս գլուխը, այդքան ավտո չէր մտնի։ Էջմիածին։ Բժիշկ։ Իմ հետևորդին լավ կնայես, թե ձեռս չես բռնի։ Չնայած դու բոլորին ես լավ նայում, բայց գնացի դե եղբայր։ Մի հատ էլ։ Հաջողանանք, եթանք, մենք էլի կտենանք իրար։ Ոչ չտենանք։ Գնացի։ Աղջկան լավ կնայես։ Չենք տեսնվելու այդ գարից։ Կտեսնենք։ Հա, դե ճիշտ ես ասում։ Հաջողություն։ Գնա լավ նայ։ Անպայման։ Որ լավ չլինի կգրես, կուրս։ Գնաց։ Ելանք բժշկի մոտից, գնանք դեպի Երևան։ Ուրեմն, ինչ էինք անում այսօր, ստե բժիշկներից մոտը, ինձանից աջ Սուրբ Էջմիածինն է, Աստված բոլորին պահապան։ Ովքեր չգիտեն, ասեմ, իմ ատամները քանդովի հավաքովի է, քանդում եմ, ամեն ինչ որ բան ուզում են անեն, անում, ձգում են տեղը։ Մի քիչ վերևից այս դեմ երկու հատ ասենց կարճացրեցին, տենց ինչ որ բաներ կար արվելու, արվեց։ Քանի հələ չեմ գնացել Հայաստան եմ, տենց ինչ որ բաներ որ պետք է անում, անում են։ Մեր ընկեր բժիշկները, իրանք բոլորի հանդեպ բարեհամբույր են։ Այտենց հիմա գնանք Երևան։ Ես գիշերը բնավորություն ունեմ, ինչպես շատ շատերը ատամներս կրճցնում եմ։ Հիմա դրա համար ինչ որ ռեզինից բան կա, գիշերներ հագնում են։ Երևի բժիշկները ավելի շատ կիմանան, մեկ էլ ովքեր օգտագործում են, որ ապահով լինի ատամները չջարդես։ Ես դե ատամ կար, կրճցրել էի, ծերը ջարդել էի։ Ծերից թռել էր մի պուճուր, էդ էլ դզեցին, սարքեցին։ Հիմա ժամանակ չկար, ուղղակի սպասողներ կային։ Վաղը ինչ որ մի պահի կգամ, այդ չափսերը կվեկալի, որ դրանից սարքենք, քնելուց առաջ դնում ես, որ հետո սովորես դրան, ու հետո էլ երևի պետք չկա, էլի, ասենք, տենց սովորես, էլ չկրճացնես։ Նենց որ էդի թեմա է, ասում եմ, էդի որ դնես լավ կլինի, էլի, որ չվնասենք ատամներին։ Համ էլ ոնց որ ավելի հանգիստ ես քնում։ Այտենց։ Շատ պրոբլեմ ունեմ ես այդ կրճցնելու հետ շատ։ Այս վերջերս քիչ, բայց առաջ ավելի շատ էր։ Դե գնացինք Երևան։ Մի հատ մտնենք Էդգարին, բարև, հաջող ասենք, գնանք։ Էդիկ, Էդիկ, բարև։ Էդիկ, բարև։ Ողջույն։ Առանց Էդգարին տենալու, Վերային էլ եմ տեսել, բայց անա, գործի վրա էր։ Վերան շորակարում, ժողովուրդ։ Մի հատ վերև պահի։ Նայ։ Չնայած ոնց ես բարձր ծառը տեսել ես։ Էսի բանա, քանի տարվա է։ 3 տարվա։ Հա։ 1, 2, 3, 4, 5 հատ է սրանից։ Տարի 10 հատ դրել եմ։ Բայց այս բոյովները 5 հատ է։ Չէ, այնտեղ էլ կա ոնց որ։ Լավ, այս հով է պայլու տունը ապեր։ Այ։ Ո՞ւմ ես այս ծառը։ Այս կտրածը։ Սիրում եմ սենց կարճ ծառեր օգոստոս ամսին։ Բայց ինչի են կտրել որ։ Սենց է, որ շոգ լինի, որ օդ չլինի, որ փոշի լինի։ Հա, բայց էդի հովը լիներ լավ կլիներ, խի են կտրել։ Բայց թրփոշն է։ Էդ գնացի ապերս։ Տեսնվենք։ Давай, ջիգեր։ Լավ եք։ Давай։ Առանց տենալու քեզ չէր լինի։ Քեզ հետ տեսանք, հաջողվեցինք։ Գնացինք մայրաքաղաք։ Այստեղ էլ սիրում եմ։ Երևան իմ լուսավոր սրտի մեղեդի, քո փողոցներն են շնչում հին ու նոր հույսի։ Արարատը լուռ հոսում է քո ամեն օր, քո անունը շուրթերին է սեր ու զոր։ Քամին քո բույն է բերում Սիրանի հոտ, քո մարդիկ ջերմ բաց սրտով անսահման ողոտ, յուրաքանչյուր հյուր քեզ մոտ տուն է դառնում, քո գրկում ցավն անգամ մեղմ է դառնում։ Երևան, դու սպասող ես, միշտ սիրող ես, քո դռները բաց են, ով գա ողջունող ես։ Քո լույսերը գիշերով պատմում են լուռ, թե որքան սեր կա քեզանում անսահման մաքուր։ Քո հրապարակներում ծիծաղ է հնչում, քո սրճարաններում կյանքն է բաբախում, և ով մեկ անգամ քեզ սիրտը կտա, կմա հավերժ քեզ հետ քեզ համար ապրած։ Խուճուրիկից զգուշանանք։ Իր ավտոն ավելի կարևոր է։ Էս մի փոչորիկից էլ զգուշանանք։ Երկուսն էլ լավ ավտո էին։ Սրանով կարան բեռներ տեղափոխեն, սրանով չեն կարա բեռներ տեղափոխեն։ Բեռնատար վերելակ, բայց չափի մեջ։ Վերելակը նախատեսված չէ բեռներ տեղափոխելու համար։ Եթե այս ամեն ինչը մարդիկ կամերա էլ կա մեջ, էլի, պետք է զգուշ լինել։ Այս ամեն ինչը եթե մարդիկ տեր կայնեն, 100 տարի ձեն կտա։ Չէ՞։ Մամայից կարոտեցինք։ Մամա։ Մեր տունն ա։ Ջան, ես էլ Մամա ասեմ, ջան։ ես իմ տղեն ինչ էր։ Կարոտցանք։ Բարև ես։ Լավ ես։ Լավ եմ, դու լավ ես։ Հա։ Գնացել էի հոպա։ Հոպա։ Թզեցին այս, որ ձերից թռել է, սարքեցին։ Այս ձերից թռած էր հիմա։ Հա, մա սիրունացել ա։ Մի քիչ կարճացրեցին։ Շատ լավն ա էլի։ Ահա, ապրեն իրանք։ Բա, բժիշկ են է։ Բա։ Լավ, մամաս ինչ ա եփե։ Մերը կերակրի մեզ։ Ահա, բա, մամա մի հատ։ Բա։ Մի հատ։ Այսօր բալկոն չեմ էլի ոնց որ։ Գնանք իշկալը վերևից։ Օ։ Գունավորվել է արդեն Դավթաշենը։ Ընդ սարերի վրա ձուն կա, ստե քիչ ա, ընդ քիչ ա, այնտեղ շատ ա։ Ելնենք անձրև նկարենք, մամա ջան։ Անձրևային Երևանը, Դավթաշենը։ Օպ։ Այս գիշեր շոգ էր։ Այսօր հով կլի։ Հով կլի այսօր, մամա ջան։ Հա՞։ Գիշերը նենց շոգ էր։ Անա տես ինչի՞ սա անգամից խեղդոցի լավ։ Բա, Հիմա այսօր հով կլի։